Ողջույն ընկերներ, կամ ավելի ճիշտ ասած ողջույն կոլեգաներ, որովհետև վստահ եմ, որ ինձ նայում են մարդիկ, ովքեր հիմա կամ ունեն բիզնես, կամ պատրաստվում են սկսել բիզնեսը ու ինչ որ առումով մենք կոլեգաներ ենք։ Եվ այսօրվա թեման վերաբերվում է ճգնաժամի հետ աշխատանքի մետաֆիզիկական կանոններին։ Իդեպ մետաֆիզիկայի մասին ասեմ, որ ինքը ֆանտաստիկ կիրառական գիտություն է ու բոլոր այն դեպքերում, երբ մենք հանդիպում ենք իրավիճակների, որտեղ ելքը ֆիզիկական աշխարհում գոյություն ունեցող մեթոդներով անհնար է, մեզ օգնության է գալիս մետաֆիզիկան ու շատ-շատ հարցեր շատ հեշտ կարալուծվի կիրառվելով մետաֆիզիկայի գիտելիքները։ Ու ես պարբերաբար զուգահեռ եւ խոսում եմ այն մեթոդներից, որոնք օգտագործվում են ֆիզիկական աշխարհում, մարքեթինգ, վաճառքներ, կառավարում, PR, եւ խոսում եմ այն մեթոդներից, որոնք կիրառվում են մետաֆիզիկական աշխարհում, մասնավորապես դրանք են մեթոդներն են, որոնք ուղիղ կապ ունեն բիզնեսի հաջողության հետ, եւ օրինակ շատ-շատ բիզնեսներ կան, որոնք ընդհանրապես ոչ մի հատուկ մեթոդ չեն կիրառում, թե վաճառքների, թե մարքեթինգի, թե որևէ այլ բիզնես գրագիտության մեթոդներից, բայց ֆանտաստիկ հաջողակ են։ Ու ինչի, որովհետև տվյալ բիզնեսները շատ ու շատ հարցեր ինտուիտիվ անում են ճիշտ հենց մետաֆիզիկայի աշխարհում։ Հիմա մետաֆիզիկայի մասին ես շատ-շատ եմ խոսում տարբեր ելույթների ընթացքում, տարբեր հոլովակների ընթացքում, եւ այսօր կփորձեմ 10 րոպեում մի քանի կարևոր խորհուրդ տալ հենց այսօրվա հետ կապված, ու հուսով եմ դա ձեզ օգտակար կարա լինի։ Բացի դրանից ասեմ ձեզ, որ տվյալ ֆորմատի վիդեոներում ես աշխատում եմ խոսել այնպես, որ հետո մոնտաժի կարիք չլինի, այսինքն եթե մի փոքր պլյուս մինուս լավ կամ վատ ինչ որ միտք կրկնվի կամ ինչ որ նույն բանը մի քիչ այլ ձև ասեմ, քան ուզում եի ասել, ուղղակի իմացեք դա նրանից է, որ ես հոլովակները ձայնագրում եմ առանց մոնտաժի, ու ձայնագրում եմ եւ հետո YouTube-ը եմ տեղադրում առանց մոնտաժի, նպատակ ունենալով մաքսիմում բնական եւ իրական կոնտենտ փոխանցել ձեզ, եթե նույնիսկ ինչ որ հոլովակի մեջ սխալ եմ թույլ տալիս, ես նախընտրում եմ թողնել այդ սխալը հոլովակի մեջ, բայց հոլովակը նկարել մի կտորով, նստեցի, նկարեցի, ավարտեցի, դրանով ես կարծում եմ, լուծում եմ որոշակի բնական լինելու եւ օրգանիկ լինելու խնդիր։ Հիմա ինչ մետաֆիզիկայի գիտելիքի մասին է խոսքը այսօր, ուրեմն եթե նկատում եք, մեր շուրջը բիզնեսմենները հիմնականում ուզում են օգտվել առիթից, ինչ որ նոր բաներ են ստեղծում, նոր product-ներ են ստեղծում, ինչ որ online են տանում ամեն ինչը, դա լավ է, դա այնա ինչ ինչպես ոնց որ մինիմում քայլերի ինչ որ փունջ պետք է անենք մենք ֆիզիկական աշխարհում, բայց մետաֆիզիկայի օրենքները մի փոքր այլ կառուցվածք ունեն։ Մետաֆիզիկայում նույն պարագայում մաքսիմում էֆեկտիվ եւ արդյունավետ կլինի, եթե մենք ոչ թե ցայտնոտի մեջ ընկնենք, ոչ թե շտապենք, ոչ թե փորձենք պահը ակտիվ օգտագործենք, այլ ճիշտ հակառակը, լրիվ ընդունենք դեպքերի այն ընթացքը, ինչ հիմա տեղի ունենում աշխարհում։ Ընդունել բառը, եկեք պատկերացնենք բավական, ցենց ասած 3D կտրվածքով, բավական խորքային, ինչ ասել է ընդունել։ Դա կարծում եմ մետաֆիզիկայի ամենաբարդ եզրույթներից է, որը կարիք ունի անընդհատ, անընդհատ, անընդհատ մեկնաբանելու, եւ եկեք փորձենք, ինչքան կստացվի 5 րոպեվ ընթացքում, եկեք հիմա փորձենք։ Ուրեմն ընդունել ասելով նկատի ունեմ ազատ անկումով դեպքերի հետ ընդունել այդ դեպի ներքև գնացող վեկտորը, եւ բիզնեսի, եւ տնտեսության, ամեն ինչի մեր կյանքում, եւ զարմանալի օրինաչափությամբ դուք կնկատեք, որ երբ որ դուք ընդունում եք դեպքերի բնական ընթացքը, ապա 1-2 կամ 3 փուլ հետո նույն դեպքերը, ինչպես հենց ձեզ ներքև էին իջացրել, նույնքան տեմպով, նույնքան ռիթմով ձեզ վերև են բարձրացնում։ Խոսք կա, չէ, հաջողության հետ կապված, ասում են ինչպես բռնել հաջողության թռչունի պոչը, հա, կամ ինչպես ֆարտունան բռնել։ Մետաֆիզիկան տվյալ հարցին շատ հստակ պատասխանում է հետևյալ թեորեմով. ընդունել բոլոր
տեղի ունեցող իրադարձությունների ընթացքը եւ արագությունը, այսինքն ոչ մի process-ի չդիմադրել, որովհետեւ այն ինչին մենք դիմադրում ենք մետաֆիզիկայի աշխարհում, այդ ամեն ինչը ավելի մեծ ուժով է մեզ տանում դեպի անդունդ։ Ուղղակի այստեղ մետաֆիզիկական եւ ֆիզիկական աշխարհի մեթոդները պետք է բալանսի լինեն, այսինքն դուք տրամաբանորեն ինձ կարաք հարցնեք, իսկ որ դեպքում պայքարել եւ որ դեպքում ընդունել դեպքերի բնական ընթացքը, ինչպես միևնույն ժամանակ պայքարել, բայց միևնույն ժամանակ նաեւ չպայքարել եւ ընդունել այն, ինչ հիմա տեղի ունենում։ Սա ամենաբարդ եւ ամենադժվար գործն է մետաֆիզիկայի հետ շփման պրոցեսում, որովհետեւ եթե մենք կամ նա ենք ընտրում, ամեն ինչ պարզ է, կամ պայքարում ենք, կամ ընդունում ենք դեպքերի ընթացքը, բայց հիմա պատկերացրեք, որ նույն մարդը ուզում է ֆիզիկական աշխարհում ակտիվ պայքարի, բայց մետաֆիզիկական աշխարհում ընդունի եւ ազատ անկումով սենց լրիվ իջնի դեպի, ոնց որ ասած, այն կետը, որտեղ իրան տանում են դեպքերը։ Եթե մենք բավականաչափ համարձակություն ունենանք լրիվ վստահենք դեպքերին ու իջնենք մինչև վերջ, հավատացեք, հատակին, ասենց ասած, կպնելուց, խփվելուց մի միլիմետր առաջ մեզ նույն դեպքերը վերև են բարձրացնելու։ Հիմա այս տարբեր օրինակներ կբերեմ, որ դուք եւ տեսնեք, թե ինչպես եք ակամա կյանքում ընդունել որոշ իրադարձություններ ու ինչպես են աշխատել հետո այդ իրադարձությունները, եւ կփորձենք բալանսի կետը գտնել միասին, ինչպես միևնույն ժամանակ եւ ընդունել եւ պայքարել, կամ ինչպես պայքարել միևնույն ժամանակ հաշտվելով, ընդունելով դեպքերի յուրաքանչյուր փոփոխության եւ յուրաքանչյուր նոր զարգացումների հետ։ Ուրեմն, առաջին կարևոր թեորեմը հետեւյալն է։ Ֆիզիկական աշխարհում մենք պետք է, այո, ակտիվորեն նոր product-ներ մտածենք, նոր քայլեր ձեռնարկենք, դիմենք տարբեր տեսակի, ոնց որ ասած, պետական ծրագրերին, որ որոշակի թեթևանա մեր բիզնեսի հոգսը, բայց միևնույն ժամանակ մենք այդ ամեն ինչ անելուց հետո պետքա արդյունք չսպասենք եւ պետքա, այսպես ասած, անենք այն ամենը, ինչ այդ պահին կախված է մեզանից, եւ թողնենք, որ դեպքերը իրենք ընտրեն, ինչպես հետո զարգանան։ Կամ այլ կերպ, ավելի կարճ եթե ձևակերպեմ, անենք ինչ մեզանից հասնում է եւ թողենք, որ դեպքերը զարգանան այնպես, ինչպես իրենք ուզում են։ Սա կարծում եմ այն բալանսի կետն է, որին գալը եւ շատ դժվար է, եւ մյուս կողմից էլ ֆանտաստիկ էֆեկտիվ կլինի։ Այո, ես նույնիսկ չեմ ժխտում այն փաստը, որ եթե դուք լրիվ մետաֆիզիկայի մեթոդներով փորձեք պայքարել ճգնաժամի դեմ, նույնիսկ դա կարա աշխատի։ Եթե միայն ֆիզիկական աշխարհի մեթոդներով փորձեք պայքարել, դա էլ կարա աշխատի, բայց այս երկու մեթոդների, այս երկու օրենքների միաժամանակյա կիրառումը ունենում է ֆանտաստիկ էֆեկտ։ Հիմա, իսկ ինչ է նշանակում, ինչպես մենք կարող ենք ընդունել դեպքերի ընթացքը։ Շատ կարևոր մի մոդել կա մետաֆիզիկայում, որը կոչվում է լինել դիտորդ սեփական կյանքի իրադարձությունների համար։ Ինչ ասելա լինել դիտորդ։ Պատկերացրեք, հիմա process-ի մեջ ես խաղում եմ գործարարի դեր, հետո գնում եմ տուն, խաղում եմ զավակի դեր իմ ծնողների համար, հետո դուրս եմ գալի լսարանի առաջ, ես խաղում եմ սպիկերի դեր, այսինքն մենք կյանքում ամեն վարկյան ինչ որ սյուժեի մեջ, ինչ որ սցենարի եւ ինչ որ դեկորացիաների մեջ խաղում ենք ինչ որ անձի դերը։ Մի դեպքում հոր դեր են կատարում մեր երեխաների համար, մի դեպքում զավակի դեր մեր ծնողների համար, ամուսնու դեր մեր կանանց համար եւ այսպես։ Հիմա պատկերացրեք, որ դուք միևնույն ժամանակ եւ տվյալ ֆիլմի գլխավոր հերոսն եք, եւ տվյալ ֆիլմի ռեժիսորն եք, եւ տվյալ ֆիլմի հանդիսատեսն եք։ Այսինքն դուք խաղալով ակտիվ տվյալ սցենարի մեջ, ձեր մի մասը, ձեր գիտակցության մի մասը տեղափոխեք հանդիսատեսի շարքեր եւ կողքից նայեք դեպքերին ու ձեր մոտ այ հետեւյալ էմոցիան եւ հետեւյալ սպասումը միացրեք։ Ինչ է լինելու այս պատմության ավարտը։ Պատկերացրեք, որ դուք ոչ թե գիտեք, որ դուք ոչ թե պայքարում եք ցանկալի ինչ-որ ելքի, ցանկալի ավարտի համար, այլ պատկերացրեք, որ դուք պայքարից ծանրության կենտրոնը տեղափոխել եք դեպի հանդիսատեսի դեր, հանդիսատեսի դերի մեջ դուք նայում եք, եւ ձեզ շատ հետաքրքիր է, թե այն ֆիլմը, որը կատարվում է, որը գնում է ձեր գլխավոր հերոս լինելու, այսպես ասած, փաստով,
ինչ ավարտա ունենալու այդ ֆիլմը։ Երբ որ դուք թողնում եք, որ դեպքերը մի փոքր զարգանան, բայց ինքներդ խաղալով ֆիլմի մեջ անում եք մաքսիմումը ձեզանից հասանելիքը եւ թողնում եք նաեւ որ դեպքերն էլ որոշակի սեփական զարգացման վեկտորը ունենան, հավատացեք, սա ֆանտաստիկ էֆեկտիվ է լինում եւ դուք վերջին հաշվով նույնիսկ ձեր իսկ սպասած արդյունքները կարող 10 անգամ գերազանցեք։ Հետևաբար ընդունել իրավիճակը նշանակում է բուն դերասանից բացի դառնալ հանդիսատես եւ միացնել հետաքրքրասիրությունը ու տալ ինքդ քեզ հետեւյալ հարցը. «Այ հետաքրքիր է, այս ֆիլմի վերջին ինչ է լինելու»։ Հասկացա՞ք։ Այսինքն ձեր մոտ լինում է միաժամանակ երկու դիրքորոշում տվյալ իրավիճակին, մի դիրքորոշումը նաև որ դուք ուղիղ ասենց ասած առաջին դեմքով մասնակցում եք process-ներին եւ մյուսն էլ դուք կողքից նստած նայում եք թե հա լավ ինչ է լինելու եւ եթե կարողանաք սա անել եւ եթե կարողանաք սա համատեղել նաեւ ֆիզիկական աշխարհի ձեր ճիշտ առած ջանքերի եւ ճիքերի հետ, ես վստահ եմ որ դուք այս ամենից դուրս կգաք բավական լավ վիճակում եւ ավելի լավ վիճակում, քան մտել եք այս ամեն ինչի մեջ։ Դե ես անկեղծորեն փորձում եմ եւ տեսեք ճիք եմ գործադրում, որպեսզի ձեզ օգտակար լինեմ, որպեսզի ձեզ ինչ որ մի աշխատող մոդել կամ մեխանիզմ փոխանցեմ եւ կթողնեմ, այսինքն ես թողնում եմ ու ինձ ինքս այսպես ասած ինձ էլ հետաքրքիր է թե հետո էս ամեն ինչ ինչա լինելու, հետո ուրենք գնալու, ոնց է էս ամեն ինչ ավարտվելու, բայց մի շատ կարևոր, այսպես ասած, ներքին հոգեվիճակ ունեմ։ Ես գիտեմ, որ ինչ է լինի, միայն լավա լինելու։ Քանի որ մետաֆիզիկայի մյուս կանոններից մեկը հետևյալն է, որ եթե կանոնը մոտավորապես այսպես է, ամեն ինչ վերջում լավա լինելու, իսկ եթե հիմա լավ չի, ուրեմն դեռ վերջը չի։ Այսպես, սա էլ մեր հաջորդ հոլովակը, մենք ունենանք առաջիկայում էլի հոլովակներ, կարող եք հետևել, կարող եք կիսվել ձեր ընկերների հետ, կարող եք նաև մեր ալիքին բաժանորդագրվել, որ հաջորդ մեր հոլովակներին հետևեք եւ եթե կարծում եք, որ առանց մոնտաժ հետեւյալ ֆորմատը ավելի լավ է, ավելի բնական է լինում, ավելի հաճելի է լսել, ավելի հարմար է լսել, խնդրեմ գրեք մեկնաբանություններում եւ ես հաջորդ հոլովակներում դա անպայման հաշվի կառնեմ։ Շնորհակալ եմ, լավ եղեք։